Դերասան Գնել Ուլիխանյանը, որը տևական ժամանակ է ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, հյուրընկալվել էր տետ-ա-տետ հաղորդման շրջանակներում։ Հաղորդման ընթացքում բազմաթիվ հարցերից բացի հաղորդավար Մեր Բաղդասարյանը անդրադարձել է նաև Գնելի անձնական կյանքին, ամուսնությանը և բաժանությանը։ Ի պատասխան հարցին, թե կարող է մի փոքրել անդրադառնալ նրա անձնական կյանքին, Գնելը նշել է, որ նա չի ցանկանում անդրադառնալ իր անձնական կյանքին։ Երևի շրջանցենք այս թեման, ես չեմ ուզում խոսել, քննարկել անձնական թեման։ Գնելի խոսքով ինքը մշտապես մերժում է անձնականի մասին խոսելը։ Ես նույնիսկ վատ եմ զգում, որ ստիպված եմ քեզ մերժել, ավելին, իմ շատ լավ ընկերն ու լրագրողներն էլ անդրադարձել են այս հարցին, ու ես անշնորհքի պես չեմ էլ պատասխանել, ու ես հիմա բոլորից հանրային ներողություն եմ խնդրում, բայց եկեք հանգիստ թողնենք այդ թեման։ Իմ անձնականում ամեն ինչ կարգին է, ես երջանիկ եմ, բայց ձեր թույլատվությամբ չքննարկենք այդ թեման, ասել է Գնելը։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ ասեկոսներ են պտտվում, որ դերասանը ամուսնալուծվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։